Ամենա կարևոր պահը սկսեմ այսօրվա խնդիրներից, երբ այսօր ես հյուրեր ունեի, ուրեմ այսպիսի բան է կատարվել, երբ իրեն եկել են, իջել են արդեն օդանավակայան, այդ տամոժնի կոնտրոլը անցնելուց շատ մեծ հերթեր է եղել, ու հետո շատ ծածուկ մոտեցել եմ աշխատակիցներից մեկը եւ ասել, եթե չեք ուզում հերթ կանգնեք, ապա կարող եք վճարել 30 եվրո մի վարկյան իմ մոտ չես միանում, ինչու, դուք նորից փորձեք երևի հեռախոսի խնդիրն է, ուրեմն նայեք հարգելի հայեր, երբ որ ինքնաթիռը վայրեջք է կատարել եւ արդեն պասպորտ սեղանի այդ պասպորտի այդ կոնտրոլը անցնելու ժամանակ հերթեր են գոյացել, աշխատակիցներից մեկը մոտեցել է ու շատ ցենց համեստ տոնով ասել է, ովքեր ուզում են առանց հերթի անցնել, պետք է 130 եվրո վճարեն կամ դրան համարժեք դրամ եւ առանց հերթի անցնեն։ Եվ իմ ընկերուհին, որը երեխայի հետ էր եւ որ աղջկա հետ էր եւ որոնց դուրսը վաղուց արդեն դիմավորողները բավականին երկար ժամանակ սպասում էին, բնականաբար վճարել է 30 եվրոն, իհարկե նրան ՀԴՄ-ի փոխարեն տվել են տարադրամի փոխանակման կտրոն, եւ այդ տարադրամի փոխանակման կտրոնի հետ մեկտեղ չի տրվել նաեւ ինչ որ կտրոն, որը պետ տուրք է վճարվում, որպեսզի հերթ չկանգնի։ Այսինքն հստակ հասկանում ենք, որ ես եւս ժողովրդին կլպելու ձև է, սփյուռքին կլպելու, ինձ թվում է, որ պետքա որ հերիքեր ձեզ այսքան կլպել ես սփյուռքին, հիմա էլ փորձում ենք օդանավականում կլպենք։ Լավ, ինչևէ, հուսով եմ պատկան մարմինները սրան ուշադրություն կդարձնեն, եթե կա մարդ, որին անհանգստացնում կամ հուզում ամեր Զվարթնոց օդանավակայանի այս խայտարակ թեման, ապա ես պատրաստ եմ ձեզ տրամադրել եւ հեռախոսահամարներ եւ փաստեր, որպեսզի զբաղվեք դրանով։ Այդ շատ գրեհիկ ու զզվելի իրավիճակ է, երբ հայը գալիս է ու երբ վաղուց հայը չի եղել Հայաստանում ու հիմա հույսով եւ այլն վերադառնում է, կամ բնակվելու, կամ ուղակի մանգալու, կամ ուղակի չգիտեմ հավատալու, որ իրոք Հայաստանում փոփոխություններ ա եղել, բայց առաջին իսկ քայլը, որ նա տեսնում ա, այդ շատ վատ, գրեհիկ, անտակտ, չկրթված, չդաստիարակված պահվածքն ա օդանավակայանի աշխատակիցների մեծ մասի, 90%-ի։ Իմ մյուս ընկերուհին Լիլիթը, որը նույնպես Եվրոպայում է ապրում, երբ մոտ 10-15 օր առաջ եղել է Հայաստանում, երբ արդեն ստուգումները անցել է, ճիշտ է, չէ՞, բագաժը մի հատ, ասենք օրինակ Ֆրանսիայից է գալի, մի հատ Ֆրանսիայում անցնում ստուգում, մի հատ Հայաստանում անցնում, ասել են մի հատ դռների մոտ ստուգեք, մարդը անհանգստացել է, ինչի համար պետք է ստուգեմ, ու ստեղ քանդել են ամբողջ ապրանքը, ամբողջ ճամբրուկ եղածը քանդել են, ընդամենը եղել է Շաքարի համար դեղեր, երբ որ ինքը իր մամայի համար դեղ ա բերել, ու դա մեծ պատմություն ա սարքվել, ու շատ խայտարակ խոսակցություն ա եղել սպասարկող անձնակազմի ու Լիլիթի միջև, իհարկե վերջում հասկացել են, որ իրենք սխալ են, ասել են հավաքեք ձեր ճամպրուկը եւ գնացեք, այսինքն հավաքեք ձեր ճամբրուկը եւ գնացեք, դու քանդել ես, դու մարդուն նեղություն ես պատճառել, դու անհիմն ընտեղ անհանգստացրել ես ու խոսալու տակտ ու ձևել բնականաբար չունես, հավաքեք ճամբրուկը ու գնացեք։ Այ որ ես այդտեղ լինե, ես չգիտեմ հիմա այդ օդանավակայանի աշխատող ինձ կտեսնի թե չէ, բայց ես ունեմ այնտեղ ընկերներ, որոնք ինձ հետևում են, հուսով եմ կտարածեք, այդ X մարդուն փոխանցեք, եթե ես Լիլիթի տեղը լինեի ու Լիլիթն է կաներ այդպես, որ այդ ճամպրուկը կհակցներ գլխիդ ու ոչ մի բան էլ չէր տանի, կթողեր ձեզ նվեր այդ եղած չեղածը, ես հաստատ կհակցնեի ձեր գլխին ճամպրուկը միանշանակ, եթե ինձ երկրորդ հարցը անհիմն տայիք առաջինից հետո։ Ես չգիտեմ վերանայել է պետք էս ամեն ինչը, որովհետև մենք էս ամառ ունեցանք շատ սփյուռքահայեր եւ շատ օտարերկրյա քաղաքացիներ, որոնք եկել են Հայաստան։
Եվ դուք պատկերացնում եք, որ օդանավակայանում այսպես են դիմավորում, հա, ի դեպ, նաև ավելացնեմ, եթե ինձ կլսի մեր մեծարգո Նիկոլ Փաշինյանը, պարոն Փաշինյանը, այնտեղ նույնպես ձեր կնոջ անունն է շահարկվում, երբ որ այդ 30-30 եվրոները հավաքում են, հետո մի մողոզիկ էլ մտցնում են մեջները ժողովրդի, ասում են, դա Աննայի փողերն է, գնում Աննայի գրպանը։ Ի դեպ, էս էլ հասկացեք, թե որտեղից է գալիս ու ինչ միտում ունի, անգամ օդանավակայանի այդ կոնտրոլ անցկացնող անձնակազմը Սփյուռքից եկած հայերին տրամադրում է ներկա կառավարության իշխանության դեմ։ Ես խնդրում եմ մնացածը ձեր պարզելու հարցն է երևի և ազգային անվտանգության։ Կուզեք ավելի մանրամասներ, խնդրեմ, կարող եմ սիրով տրամադրել և նաև կարող եմ տրամադրել կոնկրետ հեռախոսներ, որպեսզի կապվեք այս մարդկանց հետ, ովքեր այս պատմությանը ծանոթեն ու իրենց հետակատարվել։ Իդեպ էս պահին դեռ Հայաստանում են, եթե դուք շուտ ձեզ հետաքրքրի, կարող եք կապվել առաջիկա մի քանի օրվա մեջ։ Սա այսպես, անցնենք նամակներից մի քանիսին։ Վարդան Մհերյանը գրում է, բա ինքը ինչքան բան ունի ասելու, օրինակ, Զվարթնոցի մասին, աշխատակազմի չոբան են լրիվ Զվարթնոցի աշխատակիցները, հարգելի օդանավակայանի անձնակազմ, հարգելի պասպորտ կոնտրոլի ժողովուրդ, հարգելի ընդհանրապես այդ օդանավակայանի հավաքարար մակրուիներ, սկսած մինչև XXL ղեկավար, ձեզանից է կախված այն մարդու կարծիքը, ով ոտքա դնում Հայաստանի հողատարածք, առաջինը իջնում է ինքնաթիռից, ձեզ է տեսնում ու ձեզանով է սկսում կարծիքը Հայաստանի մասին։ Խնդրում եմ, վերանայեք ձեզ, կամ վերափոխեք ձեզ, կամ ընդհանրապես փոխեն թող ձեզ բոլորիդ, ոտից գլուխ։ Ոսկի Հոխիկյանը ինձ գրում է, ես ձեզ գրել եմ Ալինա ջան, դրանց լկտիության ու անպատժելիության մասին, իրերիս կեսը ճամպրուքիցս հանել էին ու ոչինչ չկարողացա ապացուցել, խնդրեմ, սա մեզ գրում է Ոսկի Հոխիկյանը։ Ռիմա Վալեսյանը գրում է, այո, այո, այտեղ շատ գրեհիկ և տգետ վերաբերմունք են ցույց տալիս իրենց սեփական ազգին, բայց գնում ես ուրիշ երկիր և տեսնում ես, թե այլ ազգը ինչպես է վերաբերվում, զարմանում ես, միթե կարելի է այսքան գրեհիկ լինել սեփական ազգի ժողովրդի նկատմամբ, շատ ցավալի է, այտեղ էլ մի լավ մաքրում կատարեք, տիկին Ալինա ջան, սիրով կկատարեի, բայց ափսոս իմ ձեռքերը մի տեսակ հեռու է օդանավակայանից, ես ընդեղ ընդհանրապես չեմ աշխատում, բայց երբ գործի բերումով լինում եմ, աշխատում եմ հնարավորինս նկատողություններ անել, եթե ինչ-որ բան նկատում եմ։ Իմիջայլոց Արման Մկրչյանը գրում է, ապագա կա, ինչ էիք զարմանում ու բողոքում, խնդրեմ, սա էլ հակառակ թևը, ոնց եղել է Հայաստանը նախկինների ժամանակ, շարունակվում է հիմա, բոլորը մտածում են ոնց արագ թալանեն, ոչինչ չի փոխվելու։ Արման ջան, հույսով եմ գոնե 6 ամսվա մեջ առաջիկա քո կարծիքը պետքա որ փոխես, որովհետև Փաշինյան Նիկոլը այդ ամենակարողը չի ու չունի 8-9 ոտք 25 հատ գլուխ, որ բոլորտեղ աշխատացնի, պետքա այն մարդիկ, ովքեր վերցրել են պատասխանատվություն X, X նախարարության, X, չգիտեմ, մարզի,